Շարունակվում է բարև երկիրը, սիրելի հեռուստադիտողներ, չգիտեմ իհարկե համաձայն կլինեք թե ոչ, բայց կան մասնագիտություններ, կան ոլորտներ, որտեղ, չեմ ասում բացարձակ, բայց ոչ այդքան հաճախակի ենք տեսնում կին աշխատակիցների, կին ստեղծագործողների. Դուք եք մեղավոր։ Չեմ կարծում, դա բնությունն է այդպես թելադրում, ամեն դեպքում այս ոլորտներից մեկն էլ կինո աշխարհն է, սիրելիներ, բայց կան իհարկե տաղանդավոր ու հրաշալի մարդիկ, գլխավորությամբ այս դեպքում Մարիամ Օհանյանի, ովքեր կոտրում են որոշ կարծրատիպեր և հենց կանանց է վերաբերում այն սիրելի փառատոնը, որը իր ձևաչափով միջազգային է, որը կոչվում է կին միջազգային կինոփառատոն։ Մեզ մոտ աղավարում է հիմնադիր տնօրեն Մարիամ Օհանյանը։ Ողջույն։ Բարելավի Կին Օհանյան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ ի վերջո կին կյանք կինո։ Հայկ, մի մոռացի։ Շատ համահունչ եմ ինչում, իհարկե, կողքի։ Կին կինոփառատոնը մեկնարկել է 3 սիրելի հեռուստադիտողներ և շարունակվելու է մինչև դեկտեմբերի 5-ը, այն այս տարի հոբելյանական 20-րդ անգամ է անցկացվում և նվիրված է հայ կինոյի 100 ամյակին։ Եվ Տիկին Օհանյան, սկսենք թերևս սկզբից, քանի որ սա մեր առաջին հանդիպումն է։ Նախ մի փոքր կուզենամ պատմեք, թե ինչպես մտահղացավ, հա, կին կինոփառատոն ստեղծել։ Հենց ամենասկզբից։ Դա ասեմ, որ կինոսեր էիք շատ, գուցե։ Այո։ Ահա։ Դե ես սկսեցի նկարանել ֆիլմեր որպես ռեժիսոր, եւ բնական է, որ իմ ֆիլմերի հիմնական թեման դա կանայք էին, ու երբ ես ցույց էի տալիս տարբեր մասնագետների, կինոգետների, իրենք ասում են, դե կանաց թեման հիմա այս պահին այդքան կարևոր չի, մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ, թեմաներ, եւ ես հասկացա, որ իմ ֆիլմերը ասենց կմնան ինչ որտեղ անտեսված, եւ մտածեցի, որ միգուցե կանելի կանայք կինոռեժիսորներ, որոնք կուզենան ցուցադրել իրենց ֆիլմերը, եւ այդպես ստեղծվեց այդ հարթակը, որը կոչվեց Կին փառատոն, որի նպատակն էր աջակցել կինոռեժիսորներին, ցույց տալ իրենց ֆիլմերը, հնարություն տալ իրենց հանդիպել իրենց հանդիսատեսին, եւ դրանով ոնց որ փորձել նաեւ հասարակության մեջ հնչեցնել կնոջ կարծիքը, մտքերը հասարակության վերաբերյալ, որտեղ ի վերջո կինը շատ լուրջ դեր է խաղում հասարակության մեջ, ինքը բավականի մեծ զանգված է, եւ շատ կարեւոր է, որ իր ձայնը լինի լսելի։ Լսելի։ Վարկյաններյան, շատ կարևոր թեմային կանդրադառնանք, բայց ուզում եմ հասկանալ, ի սկզբանե կին կինոփառատոնը ձևաչափով միջազգային է եղել, թե այն ժամանակ մենք բավարարվում էինք Երևանյան, Հայաստանյան քարտեզով, այնուհետև դարձել է միջազգային։ Ինչպես էր սկզբում։ Չէ, ի սկզբանե փառատոնը եղել է միջազգային, եւ պետք է ասեմ, որ առաջի կին փառատոնը, երբ որ եղավ 2004 թվականին, մենք ունենք շատ սակավաթիվ կինոռեժիսորներ, եւ այդ առաջի տարին մենք ցույց տվեցինք կինոռեժիսորների ֆիլմերը, որոնք նկարանվել են վերջի 10 տարիների ընթացքում, որտեղ իրականում եւ սովետական միության ժամանակ եւ հետո հետագայում բավականին քիչ էին կինոռեժիսորները, սակայն ժամանակի ընթացքում կանեկը շատացան, եւ իհարկե դրա մեջ նաեւ դեր խաղաց այն, որ Թատերական ինստիտուտում բացվեց ռեժիսուրայի բաժինը, որտեղ արդեն բազմաթիվ աղջիկներ կարողացան ստանալ կրթություն ռեժիսորի մասնագիտությամբ, եւ այսօր մենք արդեն ունենք բավականի լուրջ զանգված։ Իհարկե շատ հաճախ աղջիկներ ուսանողական տարիներին ֆիլմ նկարում են, բայց հետագայում չեն շարունակում, ու դա նաեւ վերաբերում է տղաներին հաճախ, որտեւ դա շատ բարդ եւ դժվար ոլորտ է, եւ շատ դժվար է այնտեղ մնալ, հասնել հաջողության, գոյատևել։ Սակայն մենք աշխատում ենք ոնց որ օգնել եւ ունենալ այս հարթակը, որպեսզի կանեկա ունեն ցուցադրվեն։ Տիկին Օհանյան տարին հոբելյանական է եւ 20 տարին բավականին արդեն մեծ կենսագրություն է։ Ինչպես կգնահատեք այ անցած ճանապարհը ձեր, եւ ինչպես ասացիք, որպեսի ստեղծեցինք կինոփառատոնը, որպեսի կնոջ ձայնը լսելի լինի։ Ինչ է կարծում, ինչ փորձեց ասել կինը այս տարիների ընթացքում, եւ արդյոք դարձավ լսելի, ինչ կարողացավ փոխել կինոյի միջոցով։ Դա կարող եմ ասել, որ իրականում այս 20 տարիների ընթացքում ի հայտ եկան բավականի շատ կին ռեժիսորներ, որոնք հաջողակ են, այսինքն իրենց ֆիլմերը մասնակցում են միջազգային փառատոներին, ստանում են մրցանակներ, եւ դա շատ մեծ քայլ է հենց հայկական կինոյի համար։ Ճիշտ է, հիմնականում կարելի ասել բավարարական կինոյի ոլորտում է, բայց ամեն դեպքում կանեկ շատ ավելի ակտիվացել են, աշխատում են, եւ այս տարին, որը հոբելյանական է եւ մեզ համար, եւ նաեւ հայկական կինոյի համար,
մենք նշեցինք ֆիլմով, որը նվիրված է կին ռեժիսորներին 100 ամյա, այսպես ասած, պատմության մեջ, քանի որ որպես օրենք կանայք դուրս են մղվում պատմությունից եւ իրենց շատ արագ մոռանում են, մենք փորձեցինք վերհիշել բոլոր այն կանանց, ովքեր որ աշխատել են այս 100 տարիների ընթացքում, այստեղ ներգրավել ենք իհարկե եւ այն կանանց, ովքեր որ աշխատել են սովետական միությունում, Մոսկվայում, որովհետև ի վերջո Մոսկվան դա սովետական միության կենտրոնն էր եւ հիմնական տեղն էր, որտեղ ստեղծվում էին ֆիլմերը, եւ այստեղ կարելի ասել պեղեցինք այդ մի քանի շատ կարևոր նշանակալի ծաղունները, որոնք իչոր չափով մեր հանդիսատեսին, ես կասեի, անծանոթ են։ Ավելին, մենք այս տարի ցենք տալու ֆիլմեր այդ կին ռեժիսորներից, մեկը դա Արշա Օվանեսովայի ֆիլմն է, որը կոչվում է «Անսպասելի հանդիպումներ», դա շատ հետաքրքիր ֆիլմ է, որը նաև մասնակցել է Կանի փառատոնում 1959 թվականին, եւ ինքը Արշա Օվանեսովան ընդունվել է, այն ժամանակ ՎԳԻԿ չէր, ավելի ուրիշ ձևեր կոչվում, կինոինստիտուտ 30-ական թվականներին, եւ ստեղծել է «Պիոները» կինոամսագիրը, եւ 58 թվականին ինքը գտել է իր ոչ բոլոր, բայց որոշ հերոսներին, ովքեր ինքը նկարանել էր փոքր ժամանակ, եւ փորձել է տեսնել, թե ինչ է կատարում իրենց հետ հիմա, ինչ են իրենք դարել, արդյոք իրենց երազանքները կատարվել են, թե ոչ։ Եվ այդ առումով դա շատ հետաքրքիր եւ ես կասեի նորարական ֆիլմ էր, որտեղ հետագայում արդեն շատ նմանատիպ ֆիլմեր արվեցին, երբ որ ռեժիսորները փորձում էին հետևել երեխայի մեծացման աճին եւ տարիներ անց նորից տեսնել, թե ինչպես է ինքը զարգանում եւ փոփոխվում։ Շատ լավ, ես ես պահին մի պահ կխնդրեմ մի քիչ էլ եջերը թերթենք ու գնանք դեպի 15-20 տարի ետ։ Գիտեք, այսպես ձեզ հետ զրուցում ենք, կին միջազգային կինոփառատոնի հիմնադիրն եք դուք, տնօրենն եք դուք, եւ կարող ենք ենթադրել, որ որպես կին դուք ուժեղ տեսակ եք եւ կայացած տեսակ եք, բայց երբ որ ավելի երիտասարդ եք եւ դուք ինքներդ ֆիլմ եք նկարում կնոջ մասին, այդտեղ կնոջ խոսքը ինչպիսին էր, նա կրկին օգտություն էր պահանջում, նա կրկին փորձում էր պաշտպանել իր իրավունքը, թե ամեն դեպքում մի քիչ այլ տեսանկյունից էիք ժամանակին փորձում ներկայացնել կնոջը։ Գիտեք ինչ, ես միշտ ուժեղ մարդկանց, ուժեղ կերպարների կողմնակից եմ, այսինքն ինձ միշտ ավելի հետաքրքիր է ոչ թե ցույց տալ այն մարդուն, որը խեղճացել է դժվարություններից, այլ ցույց տալ այն մարդուն, որը կարողացել է հաղթահարել, որտեվ դա է կարևորը, ըստ ինձ դա է հետաքրքիր, այսինքն այդ առումով ասենք, դե կան բազմաթիվ հենց վավերագական ֆիլմեր հայկական, որոնք առնչվում են սոցիալական թեմաների հետ, եւ ցույց են տալիս, թե ինչքան վատ է ապրում այս ինչ մարդը, ինչքան վատ է ապրում այս ինչ մարդը։ Ինձ համար միշտ կարևորը ինչպես է պայքարում մարդը, այսինքն ինձ հետաքրքիր է պայքարող տեսակը, որովհետեւ ի վերջո կապչունի կինս է տղամարդս, մարդը ուժեղ իր պայքարով եւ ինքը պետք է պայքարի, հասնի ինչ որ իր նպատակին, որտեղ ոչ մի բան հեշտ չի տրվում, դա կլինի մասնագիտություն, դա կլինի, չգիտեմ, աշխատանք, ոչ մի բան, այսինքն հնարավոր չի, եւ այդ առումով ինձ հետաքրքիր են մարդիկ, ովքեր կամքի տեր են եւ ունեն ինչ որ նպատակներ, հարցապես պետք է օգտագործել ռեսուրսները, որովհետեւ բնությամբ մարդը օժտված է այդ ուժով եւ այդ գիտակցությամբ կարևորը նա է։ Կինոանյան, վերադառնանք արդեն այս տարի, արդեն մեկնարկել է փառատոնը, խոսենք մի փոքր մասնակից երկրներից, հա, ծրագրից։ Դե, մեր մոտ շատ են մասնակից երկրները, մենք ունենք Մյանմարից անիմացիա, հարավային Աֆրիկյան Հանրապետությունից, այսինքն շատ բազմազան է մեր աշխարհագրությունը, եւ բավականին հետաքրքիր ծրագիր եւ շատ բազմազան, այսինքն տարբեր թեմաներին առնչվում, սկսած երիտասարդների խնդիրներից, վերջացած տարիքով մարդկանց խնդիրներով, այնպես որ եթե հանդիսատեսը գա, ինքը անպայման կգտնի ինչ-որ մի բան, որը հենց իրեն շատ հետաքրքիր է։ Բացի դրանից մենք ունենք հյուրերի ծրագիր, որտեղ ցույց կտանք եւս մեկ հայկական բավականի հաջողակ ֆիլմ, Թոնրատուն Իննա Մխիթարյանի ֆիլմը,
ցույց կտանք, բացի այդ մենք ունենք ֆիլմեր, որոնք նկարավել են արտասահմանցի ռեժիսորներից, ռեժիսորների կողմից հայկական իրականության մասին, մեկը կոչվում է Խաշ, որը պատմում է Բաքվի փախստականների մասին, ովքեր որ այսօր ապրում են Ամերիկայում, մյուսը իսպանացի ռեժիսորի կարճամետրաժ ֆիլմն է, որը պատմում է միտինգների մասին, որոնք տեղի են ունեցել Հայաստանում, ասենք մի երկու տարի առաջ. Այսինքն դա նույնպես հետաքրքիր է միշտ տեսնել, թե ինչ են ուրիշները մտածում մեր մասին, պատմում, մտածում քո մասին, եւ այդ առումով մենք ունենք այդ հնարավորությունը։ Իսկ հետահայաց ցուցադրությունը ամբողջությամբ հայ կինոին է նվիրված։ Այո, հետահայաց ցուցադրությունը նվիրված է այդ մեր կինոռեժիսորներին, ինչպես ես արդեն նշեցի, Արշա Օվանեսովա, Մարինա Սահակյան, Սեդա Պոմպյանսկա եւ Ռուզան Ֆրանգուլյան։ Ռուզան Ֆրանգուլյանը երևի թե այն միակ ռեժիսորներ, որը ծնվել եւ մեծացել եւ աշխատում էր Հայաստանում։ Այսինքն մենք ինչպես հասկացանք, կինոփառատոնի շրջանակներում պարտադիր պայման է, որ կինոարտադրողը ռեժիսորը լինի կին, բայց պարտադիր պայման չէ, որ ֆիլմը լինի հենց կնոջ մասին։ Այո։ Դա պարտադիր պայման չէ, ազատ են յուրաքանչյուր ստեղծագործողները։ Իսկ ինչ կարծիք ունեք կնոջ եւ տղամարդ ռեժիսորների ստեղծագործական տարբերությունների մասին, որովհետև ես մի բան լսել եմ, եւ դա իսկապես այդպես է, որ լուսանկարիչների մեջ հիմնականում կնոջ աչքը, կնոջ մտածողությունը այդ արվեստում մի քիչ այլ է, եւ այսպես անզեն աչքով նույնիսկ մարդիկ տարբերում են, այսինքն այս լուսանկարը հաստատ կին լուսանկարչի կողմից է արված, իսկ ռեժիսորները ֆիլմի, կինոյի ռեժիսորները ունեն հայացքների տարբերություն, ինչ որ առանձնահատկություն, որը բնորոշում է կին ռեժիսորներին, թե ոչ։ Մենք մտածեցինք։ Ես կուզեի հարցնել, իսկ լուսանկարչության մեջ ինչպես եք դուք տեսնում տարբերությունը։ Կադրի նրբությունից երևի, չգիտեմ, կամ այն պլաններից, որ դետալները ավելի շատ է երևի, կարծում եմ, կինը նկատում, այնինչ տղամարդու աչքը չի նկատում, գուցե կինն է նկատում, ես այդպես եմ կարծում։ Ավելի մանրամասն է այնտեղ ամեն ինչ արված։ Եթե տղամարդկանց, տղամարդ լուսանկարիչների մոտ կարող ենք տեսնել ինչ-որ գեղեցիկ պատկեր, բայց կին լուսանկարիչների մոտ հիմնականում օրինակ նաև զգացողություններն են եկած առաջին պլան։ Կապ չունի լուսանկարը լավ է արված, վատ է արված, եթե մարդ այդ պահին մարդու զգացողությունը անզեն աչքով երևում է կին լուսանկարիչների կողմից արված լուսանկարներում։ Ճիշտ ասած, ես դժվարանում եմ ասել, որովհետև այսքան տարի մենք կազմակերպում ենք այս փառատոնը, եւ ճիշտ ասած, ես չեմ գտել այդ տարբերությունը, որովհետև բայց կփորձեք գտնել։ Չէ, ես մտածում եմ դրա մասին իհարկե, բայց միգուցե իհարկե կանայք ավելի ուշադիր են դեպի միգուցե մանրուկները, բայց նաև կա այդպիսի հասկացողություն, ինչպես կանացի ոչ եւ տղամարդկային ոչ։ Եվ դա սերից կախված չի։ Օրինակ, ասենք եղել այդպիսի մի ռեժիսոր Լարիսա Շիպիցկոն, որը հենց նկարանում էր տղամարդու ոճով։ Այսինքն իր հայտնի ֆիլմը, որը կոչվում էր Վասխարդինը, ինքը հենց պատերազմի մասին էր, եւ այնտեղ չկար ոչ մի այդպիսի սիրուն ծաղիկ, չգիտեմ ինչ եւ այլն, այսինքն շատ բարդ թեմա էր, եւ ինքը նկարած էր այդ պինտ, այսպես ասած, տղամարդու ոճով։ Եվ դրա հետ մեկտեղ նաև կան ֆիլմեր, որոնք կարող են նկարավեն տղամարդու կողմից եւ լինեն կանացի։ Այսինքն այդ կանացիությունը եւ տղամարդկանությունը պարտադիր չի, որ հենց կապվում է սերի հետ։ Դա մտածողության հետ է կապված բան։ Այո, մտածման հետ է կապված, դրա համար մի քիչ իհարկե բարդ է հասկանալ։ Ես օրինակ ժամանակին ավելի ուշադիր էի, հետաքրքիր ինձ համար բան կար, որ ես զգում էի, որ ֆիլմը իրական փաստերի վրա է նկարահանված, եւ որը ոչ։ Այդտեղ կային հետաքրքիր նյուանսներ, որ դու զգում ես, որ դա իրականություն է։ Փաստերի վրա ավելի հիմնվում են տղամարդիկ, թե կանայք։ Կապ չունի։ Բայց ինչպես էիք տարբերում։ Չէ, դա ընդհանուր ֆիլմեր նայելով, որտեվ ես ոչ մի նկարած կոպից նկարած ֆիլմեր եմ նայ, այլ նաև տղամարդկանց կողմից։ Շատ դաշտակ պատասխաններ մեզ սիրելի հյուրի կողմից։ Հետաքրքիր է կնոջ մասին, երբ առանցքում թեման գլխավոր հերոսը կինն է, նրա հոգեբանությունը, ապրումները, այդ թեման ավելի լավ կարողանում է բացել, նկարել, մեկնաբանել տղամարդ ռեժիսորը, թե կին, ըստ ձեզ։
Nu, asem vor iregam dramatic și atavli ierkar ceanapan în anțel, că noci bața e telu, ai spus să-ți ceanapan. E vasem că nu în Moratanul, vreau să merg Madame Bovary, dar ies. Ce? Și mai că Voltaire, da, cartem. Încă grele rețe tăcța gurțiune, vor că noci masin, el bați ca smer, vor ai Madame Bovary, dar ies. Gustav Flaubert. Flaubert. Aha. Եվ այստեղ էլի կա միգուցե հոգեբանական ինչ որ հարցեր, ներբություններ եւ երբ որ իհարկե դրամատիրա տեսանք ունի ցանայում կնոջը եւ կինը նույնպես, բայց հաճախ կինը նայում է իրան դրամատու աչքերով, այսինքն կինը հաճախ ավելի կախված է դրամատու հայացքից հասա դրամարտը, այսինքն եւ այստեղ մենք դեռ շատ երկար ճանապարհ ունենք անցնելու, իբր քինը ինչպեսին է, որ կամ ի դեպքում ինչպեսին կուզենար լիներ, եւ դա գիտակցության միասնության է, որ քինը պիտի հասնի, որ ինքը փորձի իր մեջ հասկանա, թե կողքից իրեն դրամարտը ինչպես է նայում։ Դե այս հարցերը իզուր չեն հնչում, որովհետեւ մենք խոսում ենք մի միջազգային կինոփառատոնի մասին, որտեղ գլխավոր դերում է կինը, ու նաև հաճելի է, որ հենց ստեղծագործության մեջ էլ բացահայտվի կրկին կինը, եւ ես շատ ուրախ եմ, որ այո, մշտապես արծարծվող, չեմ ասի իհարկե ոչ կարևոր, բայց այդ կարևոր թեման, որը կնոջ իրավունքների պաշտպանման մասին է, կնոջը միշտ մեծանալու շատ ավելի բարձր գնահատական տալու մասին է, այս դեպքում այդքան էլ շեշտը չենք դրել դրա վրա, եւ պարզապես կինը ազատ է, կինը կարող է ստեղծագործել, ֆիլմ նկարահանել իր մտածողությամբ եւ իր աշխարհընկալմամբ։ Ես կուզեի մի բան ավելացնել։ Հենց մեր հայկական կինոյում կա կնոջ կերպարի խնդիր։ Այսինքն մեր մոտ կնոջ կերպարը ինքը շատ ստերեոտիպային է։ Նո, կարելի ասել հիմնական երեք դերեր, հա, մայրը, կինը, սիրուհին, նո, կարող նո դուստրը, ասենք, չոր այդպես։ Եվ չկա բոլորովին կնոջ կերպարի հարստություն, ինչ որ հետաքրքիր, ինչ որ իսկապես հարցեր, խնդիրներ, ու ասենք իմ առաջին ֆիլմը, երբ որ ես նկարանել էի, ինքը կոչվում էր հայկական կինեմատոգրաֆի գենդերային անալիզ, որտեղ ես փաստորեն ուսումնասիրել էի բոլոր ամենահայտնի հայկական ֆիլմերը, եւ ինչպես է այդ ֆիլմերում փոխվում այդ կնոջ կերպարը, ու այդ ամբողջ այդ ստերեոտիպային, սկսած նամուսից, չէ, այդ լրակյաց կինը, որը զոհ է դառնում, եւ հետագայում, Եվ ավելին ասենք, եթե կինը մի քիչ դառնում է ավելի ազատ, մի քիչ դառնում է ինչ-որ ավելի ասող արտահայտող, միանգամից Արտասմանյան դերասանուի է հայտնում, այսինքն ռուսն է խաղում հայի, դառնում է կին, ոչ թե հայկին։ Այո, դառնում է կին, ոչ հայկին, այսինքն հայկինը իր տեղը խանուցում, իսկ այն կինը, այն կինը դա արդեն ուրիշ կինը, այսինքն դա շատ լուրջ խնդիր, ինչպես հասարակության, այնպես էլ մշակույթի մեջ, որտեվ մինչ այսօր մենք չունենք հետաքրքիր, հարուստ կնոջ կերպար, որը միգուցե ունի իր մտքերը, իր շարժումը, միգուցե ինքը ճիշտ չի, բայց ինքը կենթանի է, եւ այդ առումով իհարկե մեր կինեմատոգրաֆը ինքը շատ մասկուլին, դիսկրիմինատիվ։ Իսկ փառատոնը այս առումով, այո, որևէ այս ուղությամբ աշխատանքներ չի տանում, որովհետեւ դրա մասին եմ ասում։ Փառատոնը ընդհանրապես ցույց է տալիս ֆիլմեր եւ տեղի է տալիս մտածելու, եւ ես հույս ունեմ, որ երիտասարդ աղջիկները, որոնք գալիս են եւ նայում են ֆիլմեր, կարող են իրենց մոտ չոր մտքեր են ծնվում, եւ հետագայում իրենք անում են ինչ-որ մի քայլ, գուցե դառնում են ռեժիսոր կամ սցենարիստ, եւ կարող դեռ եւ անպայման կստեղծեն նոր հայկական կինոն ու դրանով էլ իրենց լուծումը կառաջարկեն։ Եվ հենց դրա համար է ստեղծվել է կին միջազգային կինոփառատոնը։ Բարեկամներ, կրկին մենք հիշեցնենք, դեկտեմբերի 1-ից 5-ը Երևանից սկսած Երևանում անցկացվում է կին միջազգային 20-րդ կինոփառատոնը։ Գնացեք, տեսեք, բացահայտեք կնոջը հոգեբանական եւ մնացյալ բոլոր առումներով, նրանց ստեղծագործողներին նաեւ, իսկ մենք հրաժեշտ ենք մեր սիրելի հյուրին, նա կինոփառատոնի հիմնադիր տնօրեն Մարիամ Օհանյանն է։ Հաճելի էր առավոտը ես այդ միասին լինելու համար, շնորհակալություն, ձեզ օրվա լավ շարունակություն։ Շնորհակալ ենք, եւ հետաքրքիր զուգադիպությամբ մենք նախորդ հաղորդմանն էլ հիշում ես, խոսում էինք կանացի ներկայացում էր եւ խոսում էինք կանացի կոդերից, կնոջ մտքերից եւ ապրումներից։ Պետք է կանանց մասին խոսել միշտ, մենք բարև երկիրն ենք, շարունակեք մնալ մեզ հետ։